Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ 44 օրյա պատերազմում Հայաստանը պարտվել է, որովհետև բանակում գործել է 5-րդ շարասյուն։ Այս մասին մարտի 14-ին հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Դա ծնունդ տվեց հանդրային նոր բուռն քննարկումների, որոնք առանց այդ էլ չէին մարում հետպատերազմյան 2 տարիների ընթացքում։ Նիկոլ Փաշինյանը մեղադրում է 5-րդ շարասյանը, նույն ընդդիմախոսները, նույն դրամաբանությամբ, դավաճանության, օտար ուժերի պատվեր կատարելու համար Նիկոլ Փաշինյանին ու համակիրներին են մեղադրում։ Ու այդպես Հայաստանում համատարած մեղադրանքներ են գործակալ կամ դավաճան լինելու համար։ Բոլորը մեղադրում են բոլորին, ու դրանք հիմնականում կապված չեն պատերազմական իրողությունների հետ, այլ այլակարծության, այլ տեսակետ մոտեցում ունենալու հետ է կապված։ Հյուրս մշակութային մարդաբան Աղասի Թաթևոսյանն եմ, սիրով ողջունում եմ, շնորհակալություն, որ մեզ մոտ եք։ Պարոն Թաթևոսյան, հասկանանք, սա իրապես հասարակական, քաղաքական հոգեխանգարմունքի չի հանգեցնում, որովհետև քաղաքական տարբեր ուժեր կարծես սեփական հարցերն են փորձում լուծել այս կերպ, բայց ինչը տեղի ունենում։ Հանրային մտածողության և հոգեբանության մեջ կարելի ասել քայքայվում է պետականության զգացումը, համեցեք։ Նաեք այդ խնդիրը դավաճանության և ով է դավաճանը, չէ, առաջին օրվանից կարծեքը բան է, չէ, ակտուալ է։ Եվ երկու կողմն էլ, թե ընդդիմությունը, այսպես կոչված, եւ թե իշխանությունը, չէ, իրենք մեկը մեկին դավաճանության մեջ են մեղադրում առաջին իսկ օպեներից։ Բայց հարց առաջանում, երբ որ դնում եք դուք դավաճանության հարցը, ինչա դա տալու մեզ, եւ արդյոք ամենակարևոր խնդիրը այդ դավաճանության դավաճաններին գտնելն է այս պահիններն է, չէ՞։ Որովհետև եթե դու դնում ես դավաճանության հարց, բնականաբար այդտեղից գալիս է նաև քավության նոխազ գտնելու հարցը։ Եվ ամբողջ էներգիան քաղաքական վերնախավի մենք տեսնում ենք ազգային ժողովում, հենց պատերազմից անմիջապես հետո, մինչև այսօր, գնում է այդ խնդրի քննարկման, այդ տիպի խնդիրների քննարկման վրա։ Եվ թվում է, թե այդ խնդիրները կարծեք թե այնպիսի տպավորություն են ստեղծում, թե ամենակարևոր խնդիրներն են, բայց դրանք իհարկե ամենակարևոր խնդիրները չեն, որովհետև ամենակարևոր խնդիրները դրանք ստեղծված իրավիճակը հաղթահարելն ուղված քայլեր են, իսկ դավաճան գտնելը այդ խնդիրը չի լուծում, մանավանդ որ ասենք այդ խնդրի քննարկումը հանրային դիսկուրսի մակարդակում չէ, որ պետք է լուծել։ Եթե նույնիսկ կա այդ տիպի պրոբլեմ, ապա այդ տիպի պրոբլեմը լուծվում է համապատասխան կառույցներում, ասենք օրինակ, եթե գտել եք 5-րդ շարասյուն բանակում, ի՞նչ կարիք կա վարչապետի մակարդակով այդ խնդիրը հանրայնացնելու։ Վերցրեք ձեր համապատասխան ուժերը, իրավական կառույցների մասին է խոսքը։ Դա տա իրավական անվտանգային չէ, մենք գործ ունենք այդպիսի կառը, չէ՞, ազգային անվտանգության ծառայից, չէ՞։ Ունենք դա տա իրավական համակարգում տարբեր տեսակի օղակներ։ Որոշեք, որ կառույցի գործն է դա, տվեք, թող այդ կառույցը զբաղվի եւ հանգիստ թողեք մարդկանց։ Մեկ, եւ ինքն էլ ձեզ հանգիստ թողեք։ Ամենակարևորը, որովհետեւ գիտեք ինչ, ամենակարևոր գործը, երբ որ հասարակությունը կանգնում է ճգնաժամային իրավիճակում է հայտնում, հատկապես պատերազմներից հետո, չէ՞, ինչն է, ինչ է պատերազմը, մանավանդ այս տիպի պատերազմը, ինքը քանդում է քո սոցիալական աշխարհը, հասարակական սոցիալ-մշակութային աշխարհը, ինչ որ մեր հետ տեղի ունեցել։ Եվ կառավարող թե եւ թե ընդդիմադիր քաղաքական ուժերի հիմնական բանավեճի թեման եւ մտքերն ու գաղափարները եւ առաջարկները պետք է լինեն այդ քանդված աշխարհը վերականգնելուն։ Եվ այդ քանդված աշխարհի վերականգնման հիմքում ընկած են շատ բազային խնդիրներ։ Ամենաառաջին բազային խնդիրը դա է, երբ որ քո աշխարհը քանդվում է, վտանգվում է քո ինքնիշխանությունը, այսինքն քո ինքնության, դու ինքնության խնդիր ունես։
Այդ քո ինքնիշխանությունը պահպանելու համար ի՞նչ է պետք։ Պետք է անվտանգային համակարգ։ Տեսեք, ասենք այս մակարդակի խոսակցությունը նույնպես տեղերով խառնում են հաճախ, եւ այդտեղ մանիպուլյացիա կա։ Ասենք օրինակ ընդդիմությունը եւ տարբեր ուժեր սկզբում ամենակարևոր խնդիրը համարում են անվտանգությունը, եւ տեսեք, ասենք եղավ մի պահ, որ նույնիսկ ասենք, չէ, ասենք նախին նախագահների մակարդակով, չէ, այդպեսի հարցադրում եղավ, եւ նաեւ ոչ միայն նախագահ, այլ նաեւ ասենք քաղաքական դաշտում հայտնված տարբեր մարդկանց կողմից, չէ, այդ հարցը ակտուալացվեց, եւ հարցադրումը, տեսեք, ինչպես շուրջ տվեց, եթե պետք լինի ինքնիշխանությունը զոհել անվտանգությանը, նաեւ պետք է գնալ այդ ճանապարհով, չէ՞։ Հիմա հարցը առաջանում, իսկ եթե դու ինքնիշխանությունը զոհում ես անվտանգությանը, արդյոք այդ անվտանգությունը կայուն է։ Հետև կային ասելով, մենք նկատում ենք շատ երկարատև, ասենք կարող է դա տևի մի 30-40 տարի, նույնիսկ եթե դու համաձայնվում ես, այսպես ասած, կիսա գաղութային վիճակով ապրելու, չէ՞։ Բայց խնդիրը նրանն է, որ աշխարհում չկա որևէ նախադեպ, որ որևէ ժողովուրդ իր անվտանգության խնդիրը երկարատև առումով չմանա, որ ինքը հազարամյա ժողովուրդ է, չէ՞։ Մենք գիտենք, որ մենք հին պատմություն խորքից եկող ազգ ենք։ Հիմա խորքից եկող ազգը չի կարող մտածել, որ ապագան ընդամենը 30-40 տարի հեռավորություն ունի։ Ասենք ապագան ինքը պետք է մտածի, որ առնվազն մի 1000 տարվա գոնե, չէ՞, տևողություն, եթե դու 5000 տարվա խորքից ես գալիս, գոնե իրավունք ունես, չէ՞, քեզ մի 1000 տարի ապրելու իրավունք տաս։ Հիմա հարցը առաջանում, դու ինչպես ես կառուցելու քո այդ կյանքը, չէ՞, մինչև քո մեռնելը։ Հետո եթե դու քեզ 30-40 տարվա կյանք ես տալիս ապագա, ու դու մտածում ես, որ դու մեռնելու ես դրանից հետո, կամ էլ ինչ-որ կիսահիվանդ ապրելու ես, հա։ Հիմա հարցը առաջանում, ո՞նց ես դու այդ խնդիրը լուծելու։ Այդ խնդիրը լուծում է միայն ու միայն, եթե դու անվտանգությունը համարում ես գործիք ինքնիշխանության, չէ, ասենք, ձևավորելու, այդ միայն ու միայն ինքը իրեն իշխող մարմինն է, որ որոշում է ինչպես ինքը ապրել եւ ինչպես կազմակերպել իր կենտրոնացնել իր ուժը, կազմակերպել իր ուժը եւ ինչպես հարաբերվել աշխարհի հետ, ինչպես դիմակայել։ Այսինքն մենք ընկալման ճիշտ ռազմավարության մշակման խնդիր ունենք։ Մենք առաջնահերթությունը ձևակերպելու խնդիր ունենք, որ այսքան տարի մենք չենք ձևակերպել։ Մենք չենք ձևակերպել այդ առաջնահերթությունը ըստ էության սկսած 90-ականներից, որովհետև չի կարող իր այդպիսի առաջնահերթություն իր առջև դրած, ասենք, հանդույթը իշխանության մակարդակով իր սահմանների պաշտպանությունը հանձնի իր ռազմավարական դաշնակցին, ինչ որ տեղի ունեցավ, ասենք, օրինակ 97 թվականին։ Ուզեմ ասել, որ սա նոր ախտ չի, հիվանդություն չի, բայց հիմա, երբ որ մենք ունեցել ենք այդ ցնցումը, երբ որ մենք հասկացանք, որ ուրիշին քո անվտանգությունը բանանելը, վստահելը բերում է 20 թվականի պատերազմի պես պատերազմի, որտեղ ինչ եղավ, մենք մեր անվտանգությունը վստահեցինք ռուսներին, ռուսները որոշեցին, որ հիմա արդեն իրենք մի քիչ պետք է Ադրբեջանի հետ լինեն, եւ տեսեք ինչ եղավ, չէ՞։ Հիմա նույն բանը այսօր կատարվում է Արցախում։ Արցախում Արցախի ժողովրդի անվտանգությունը վստահել ենք ռուսներին, եւ օդը մի բան տեղի ունեն։ Բայց ռուսները նաեւ վերջին օրերին ասում են, որ Արցախի անվտանգության երաշխավորը իրենք չեն։ Շատ լավ է։ Իհարկե իրենք իրավունք ունեն հակադարձում է, թե նոյեմբերի 9-ի փաստաթղթով անվտանգության երաշխավորը։ Տեսեք, հիմա ինչ ռազմավարական դաշնակցի վիճակում ենք, մենք հայտնվել քաղաքական վերնախավերի, թե ընդդիմադիր եւ թե իշխանական, չէ, այս անպատասխանատվության հետևանքում, երբ որ մեկը մյուսին դավաճանում 5-7 շարասյունը փորձում ներկայացնել, ենթադրենք, թե 5-7 շարասյունն եք գտել, դատեք այդ մարդկանց, բայց մի շեղեք մարդկանց գլխավոր խնդիրներից։ Ինչի են իրենք շեղում մարդկանց գլխավոր խնդիրներից, որովհետև իրենք գլխավոր խնդիրը չեն ուզում ձևակերպել, կարծեք թե։
Naik mai în viitoare, artakin ca acan vectori popoțian, șoșe, dans discurs ca, dans te povestiți na văd mai că artakin ca acan sunt popoțian. Ies Hrist cascat sunem de dan. În ce am cascat sun? Vedem ce ca doh artakin ca acan vector pohoch ca acan vedna chave. Cune na înc nișcanuțian tida petoch discurs. Ce ați încasat? În discurs, chidem kince. O să mă artic asta în ce? Ați încă jos acțiun. E în patac. Ați încă în discurs, jos acțiun. Nu de. Pentru că mart ida id aș hade e fod încă candve la pate de azmit sub psive de acarți, încă pentru că imas nedeni. Imas neden, ahius neden, vod în vod că azmen șenchi himke. E vod psi încă id chianchi imas nedesterți, pentru că gălhavod imas tunena. Călchavul din masă, da, înknișcanuțiun. Teres, bahmen, nanacat, avjus, nedem. Aies, contextul. Imasta asta nu m-a învățat E duha scane, sunt spisi, am învățat înguțiun carul. Asta se ghete, e tu ce este, nu mincea terenen. O de dar raci, ies cartați mi haita aduțiun, văd med, azgai n-am învățat înguțian și o să am anapazot, ched, ne te inșor mi stoda bajanum. Martike, întuneliuțiune haita adum, ce sumnacan, văd un pet că gnan, e sovone, rusasta, nici o diet cu cavac nedem. Mă arță aracean. E șat martic când n-ar cum cadet de datac, văd cascațume, văd rusasta, hink tarva, susman în tascum, hascanale, ce văd martcanț, e spus să sați verbov ca în anelie, dar sunt evident spetuțean și aia din țară, evident că medam vătanguțean hantide ce în luțel, luțel, rusasta ne am vătanguțean hantide. Ima harța arăceanul. Ede stadia arten, ce? Ede suche stadia, a înțeles poate, dar smiți, e ta sub tva ca înțeles, lasă în chestii și hanuțiune. Da, ven, n-a hort și hanuțiune de, evident, rusacan, e spus asați bane de in, ce? Nici o țara ne de in. Vasal ne de in. Hai, evident. Ինքնիշխան մարդիկ չեն, չեն պատկերացնում Հայաստանը ինքնիշխան։ Եվ այս իշխանությունը բարձրաձայնում էր, որ հենց դա դեմ է պայքարում նաև։ Հիմա չէդ կարելի 3 տարվա մեջ, ասենք մարդիկ ուղարկել, գոնե հիմքերը դնես, գնան դրսում մի 50-60 մասնագետ, նորմալ տարբեր երկրներում, որտեղ որ դառնում են բան մասնագետ, այլ ոչ թե ասենք ծառայող, հա, մեզ պետք չի դրսում Նայեք, միտքը սենա, որ մենք ոչ թե պետք է Ռուսաստանին հակադիր առավելություն տանք ինչ-որ եվրոպական երկրներում կամ նահանգներում կրթություն ստացող անվտանգության աշխատակիցներ եւ տարբեր տեսակի մեծ, ասենք, անվտանգությունը ապահովող կառույցների աշխատակիցներ, չէ, խոսքս նրա մասին է, որ պետք է գնան եւ դասախոսներ կրթեն։ Մի 50-ը դասախոս ամենս պետք, որոնք գան արդեն Հայաստանում, ստեղծենք այդ հաստատությունը կրթական եւ այստեղ իրենք պատրաստեն մեր տեղական կադրերը։ Լսեք, ասենք, որևէ իրեն հարգող երկիր ինքնիշխան նկատն է, որտեղ իրեն հարգող երկիրը միայն ինքնիշխանը լինում։ Ինքը իր կարևոր կառույցները կադրերը չի պատրաստում ուրիշ երկրներում։ Կարող է իրեն գնան փորձի փոխանակման, բայց իրենք հիմքը դնում են իրենց երկրներում։ Ասենք, այդքան մենք մեզ համատում ենք, ասենք, օրինակ Իսրայելի հետ, հա։ Մենք պատկերացնենք, որ Իսրայելի այդ պետական կարևոր ծառայությունների աշխատակիցները գնում սովորում են ուրիշ երկրներում։ Բարձր ու տենց բան անհնարին է, թույլ չեն տա։ Իրենք են պատրաստում իրենց կադրերին։ Սա մի խնդիր։ Ես ընդհանրապես այս խնդիրը բերեցի ինչի համար, որովհետև եթե ցույց տալու համար, եթե քաղաքական էլիտան չի տեսնում ինչի համար է ինքը այդտեղ նստած, չի կրում այդ պատասխանատվությունը, իր արտաքին քաղաքականության վեկտորը, մնացած բոլոր խոսակցությունները դատարկ բաներ են դարձել։ Դու կարծում ես իշխանությունը դա չի հասկանում։ Նայեք, իսկ եթե հասկանում է, երկու տարբերակ կարող եմ ես մտածել։ Եթե ինքը հասկանում է, միգուցե դա հիմա այնտեղ ընդդեմ մեզ չերևացող, հա, անդային աշկին չերևացող ինչ որ տեղերում դա պրոցես է տեղի ունենում։ Բայց ես խիստ կասկածում եմ, որովհետև եթե պրոցես լիներ, դա ասենք թելերը մենք կնկատեինք։ Ասենք օրինակ մեկ այլ օրինակ բերենք, ասենք
Բանակից Օդեսոն ամենակարևոր խնդիրն է, չէ՞ մեր առաջելի։ Ոչ ես լինեմ ինքնիշխան, ես պետքա բանակ ունենամ։ Հիմա բանակի հարցը կարևոր, սահման պահելն է նաև, այսօր սահմաններն էլ մեծացել են։ Հիմա ով է մեծ սահմանը պահում։ 18-20 տարեկան երեխան։ Ո՞ւմ են էլի ուզում սահման պահեն։ Ինչ որ բան են իբր մտածել, հա, սխեմա են մտածել, ազգ բանակի էս շատ կներեք, էս տխմած սխեման ուզում են, նո ազգ բանակը կարա լինի պահեստազորային, չէ, բայց չի կարող դիտքապահ լինել։ Այսինքն հիմա ես կոնկրետ գիտեմ օրինակ, իմ կոլեգաներից մեկին, գիտնական մարդ 40 թե 40-ն անցա, կանչել են այս ժամանակավոր հավաքին։ Հիմա մարդը պատրաստ է գնա ժամանակավոր հավաքին, բայց պարզվում է ինչ է այդ իրանից ներկայացնում, հա։ Ինչ որ մի որոշ ժամանակ 7-ով թե 10-ով պետք է պատրաստեն, հանեն դիտքեր։ Այսինքն էս աբսուրդ է, հասկանում եք, այդ խնդիրը այլ կերպ է պետք լուծել։ Չի կարող այդ պահեստազորի միջոցով դիտքը պահի։ Պահեստազորը նրա համար է, որ դու տանես իրեն բան անես, թրեյն անես, հա, ռազմական գործի, ու էլի ուղարկես, որ ինքը անընդհատ պատրաստ լինի ու թարմանա իր գիտելիքն ու հմտությունը, ասենք, պատերազմական իրավիճակում գործելու, բայց պահեստազորը նրա համար չի, որ իր միջոցով դու դիտքեր պահես։ Դիտքեր պահելու համար ինչ էր պետք մեզ անել։ Ասենք 3 տարի ժամանակ ունեինք, արդեն պետք է ինչ-որ տեղերում պատրաստություն ստացած մարդիկ գային։ Նայում եք Ուկրաինայում ինչ է կատարում, չէ՞, ասենք 6 ամիսը 1-5 թե 10,000 զինվոր գալիս մտնում է իրանց բանակ։ Այսինքն այդ դիտքերը պետք է պատրաստել հատուկ պատրաստություն, պահպանել հատուկ պատրաստություն ունեցող մարդկանց միջոցով։ Այսինքն գոնե մենք տեսնեինք, որ մի քանի ջոկատ արդեն կա, որ այդ խնդիրը լուծում է, հա, ինչ-որ մանը մունը բաներ լինում են։ Հիմա կանք մի ուրիշ խնդրի։ Այս Երևան քաղաքապետի հարցը, ասենք, ինչ իրավունք ունեք դուք առանց ձեր ընտրողի առջև հաշվետու լինելու, սենց օրը մեկ քաղաքապետ հանեք, գցեք փողոց, հա, մի բոց են Հայկ Մարությանն էլ, մի քաղաքապետային դարձում բոլորը ծաղրում էին, թե դերասանի խեղեք բերում քաղաքապետ ու ճիշտ էլ անում էին, հետո դրան ինչ-որ բան արեցին, հիմա էլ լրիվ անհայտությունից ինչ-որ մի տղա է, չէ, այդտեղ հայտնվել, հիմա էլ դա դուրս եկավ, ինչի համար։ Երևանը փոքր գյուղ չի, Երևանը մեծ քաղաք է, եւ այս երկրի բնակչության կուտակումը Երևանում է, եւ անվտանգային կարևոր խնդիր է Երևանի հետ կապված հարցերի լուծումը։ Օրինակ, ինչը նկատի ունեմ, տեսեք, Թուրքիայում հենց նոր երկրաշարժը եղել։ 50,000 մարդ է զոհվել, չէ՞։ Պատկերացրեք, այդ մենք մեզին չկախված, չէ՞, երկրաշարժը։ Պատկերացրեք, մի հատ Երևանում երկրաշարժ լինի, վերջերս ինչ-որ մի այդպիսի մասնագիտական բան կար, քննարկում, ասում էին, որ շուրջ 300,000 զոհ կարող է լինել։ Հիմա դուք մի հատ պատկերացրեք, այդ խնդրի լուծումը, որը որ այսօր առանձնապես չի քննարկվում, չէ՞, պակաս կարևոր խնդիր չի, քան սահմանների խնդիրը, անվտանգության խնդիրը, սա անվտանգության համար առաջի խնդիրներից մեկն է։ Երևանում հաշվառված է, եւ կան թվեր, ինչքան սովետական շենք կա, ինչքան մարդ է այդտեղ ապրում։ Ես ինչի եմ հնչեցնում այս խնդիրը, որովհետեւ սա շատ սարսափելի կարևոր խնդիր է, հասկանում եք ինչ անշահակում երկրաշարժի դեպքում 300,000 հնարավոր զոհ, այդ նշանակում է, որ մենք կկործնենք ընդհանրապես երկիրը, պատերազմ, մատերազմ պետք չի։ Իսկ ինչ է կատարվում ընդամենը օդեդ առաջ, ես կարդում եմ իմ ընկերներից մեկի գրառումը, ճարտարապետ, ում մասնագիտական կարողությունները ես չեմ կասկածում, ու նշում է, որ այսօր Երևանում 35 հարկանի շենքերի թույլտվություններ են տրվում երկրաշարժից հետո։ Այսինքն հասկանում եք, ինչ բաների մեջ ենք մենք, ինչ դրա պատասխան ունեն, քաոտիկ սեյսմակայուն են այդ շենքերը, չի կարող լինել սեյսմակայուն այդ տիպի շենքերը, հա։ Ես հանդիպումներ եմ ունեցել անկեղծ ասած վերջին օրերին, իմ ընկերներից մեկը նույնպես էս մտահոգություններ, եւ մենք որոշեցինք հանդիպել մասնագետների հետ, այդ մասնագետների մեջ կային իդեպ նաեւ ամերիկյան շատ առաջատար համալսարանների սեյսմիկ ինժիներներ,
դասախոսներ, ովքեր դասավանդում են, տեղյակ են այդ տիպի խնդիրներին, չի կարող լինել այս իրենք համեմատաբար հին սովետական շենքերի, հա, ավելի վստահելի են, բայց իրենք չեն կարող լինել այդ տիպի ծանր սեյսմիկ գոտում գտնվող, ասենք, երկրի համար մեծ ռիսկեր ունեցող, այդ ռիսկերը չեզոքացնող շինություններ։ Այսինքն, այստեղ խնդիրներ կան, հասկանեք, այսօր արդեն պետք է մեր քաղաքապետարանը լուծումներ առաջադրել, քննարկում ծավալել սովետական այդ շենքերի ճակատագիրը լուծելու, ինչպես է ինքը լուծում այդ պրոբլեմը, չէ՞, վարչապետը խոսում, հա, ի՞նչ ասում, ասում ենք փողի պրոբլեմ չունենք։ Եղբայր, եթե փողի պրոբլեմ չունեք, դա ինչի՞ չեք այդ շենքերը քանդել, վերակառուցելու հարց դնում, որտեղ այդ շենքերում մարդիկ են ապրում և իրենց պետք է բնակարան տալ, հենց նույն տեղում։ Եվ պետք է մեխանիզմներ մտածել, ինչպես ես դու ես շենքը քանդում, այդ մարդկանց ժամանակավոր բնակություն տալիս, հետո այդ շենքը կառուցում ավելի վստահելի ու կայուն ձևով, չէ՞, ես տեսմակայիք, հետո այդ մարդկանց հետ բերում էլի իրանց բնակարաններում։ Ինչ հասարակությունն էլ պետք է, չէ՞, պահանջատեր լինի։ Դուք նշում եք, որ քաղաքային իշխանությունը մատնանշում է 300,000 զոհի մասին, եթե նմանատիպ երկրաշարժ լինի։ Դա մասնագետներն են ասում։ Դա լսում է նաև քաղաքացին, բնակիչը, ինչու քաղաքային իշխանությունից կամ երկրի իշխանությունից չի պահանջում գործուն քայլեր։ Նայեք, այդտեղ կան իհարկե պատճառներ։ Պատճառներից մեկը այն է, որ մենք հետ սովետական հասարակություն ենք։ Այսինքն հետ սովետական հասարակությունը ինչ է իրանից ներկայացնում։ Այն է ամենաբնորոշ հատկանիշներից մեկը այն է, որ այս հասարակությանը 70 տարի սովորեցրել են, որ ինքը մարդը, ինքը չպետք է որոշում կայացնելու նախաձեռնող լինի, այլ պետությունը պետք է որոշի։ Հիմա ինչ եմ ես սա մատնանշում, նաև կենդանափոխության պրոցեսում այս հատկանիշը վերանում է քիչ-քիչ, բայց ով է կրում ամենամեծ պատասխանատվությունը։ Աշխարհում չկա երկիր, որը, որ ասենք, պրոցեսները ներքևից են զարգանում, ներքևը իհարկե իր ձայնը բարձրացնում է, բայց բոլոր կարևոր հարցերը շատ արագ, եթե հարցը արագ պետք է լուծվի, այլ ոչ թե դանդաղ, արագ լուծում է միայն քաղաքական վերնախավերի կողմից աիջացվում։ Հիմա ինչ եմ ես սա ասում։ Ես սա ասում եմ, որովհետև քաղաքական վերնախավը առաջին պատասխանատվության կրողն է, եւ այս երկրաշարժի խնդիրն էլ, որ վտանգը այսօր ակտուալացել է, այնպես չի, որ աննկատելը դժվար է։ Այսինքն ցանկացած կառավարողի գլխում առաջին միտքը Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժից հետո պետք է լիներ այս միտքը, իր մտքում ուղեղի մեջ պետք է կարմիր լույսը անընդհատ վառել ու հանգել ու երբեք չանջատվել, մինչև այդ խնդիրը չքննարկվեր, համապատասխան քաղաքականություններ չմշակվեին և պրոցեսը չսկսվեր։ Եվ պրոցեսի ընթացքում էլ պետք է այդ լապտերը անընդհատ վառվի ու մարի, որովհետև դա լրջագույն խնդիր է մեր պետության ու մեր հասարակության համար, հա՞։ Այսինքն պատասխանատվությունը օրվա քաղաքական իշխանությանն է։ Իսկ այդ քաղաքական իշխանություն փոխանակ նման հարցը դնի, ինչոր քաղաքապետեր են փոխում, հասկանալի է ինչ է, չէ, ինտրիգներ են գնում, պարզավ, որ ինչոր ապագա քաղաքական ընտրություններին են նախապատրաստվում։ Մենք կես տարվա ընթացքում 3-րդ քաղաքապետն ենք փոխում։ Հա, նախապատրաստվում են հիմքերը ամրապնդել, չէ, ամենա պարզ բանն էլ եզրակացությունը դետ է, այսինքն հիմքերը ամրապնդել ինչ իմաստով, իշխանության վերարտադրության խնդիր կա, հասկացանք, դեմ չենք իշխանությունը վերարտադրեք, որովհետև ցանկացած քաղաքական ուժի նպատակը իր իշխանությունը հաստատելն է, հա, բայց պետք է հասկանաք, թե ինչի համար եք դուք իշխանության և ինչին եք դուք ծառայում, սա է կարևոր խնդիր։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ նույնպես։ Մեր հեռուստատիտողներին շեշտեմ զրուցումը իմ մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին առայժմ։